Սիրելի աշակերտներ, սկսում ենք մի նոր առարկայի ուսումնասիրություն, որի անունն է երկրաչափություն։ Ինչ գիտություն է երկրաչափությունը, արդյոք դուք ծանոթ եք երկրաչափությանը, ինչ է ուսումնասիրում այն։ Հարցերին պատասխանենք սկզբից։ Երկրաչափությանը դուք իհարկե ծանոթ եք, դա մաթեմատիկայի բաժիններից մեկն է, այսուհետ դուք մաթեմատիկան անցնելու եք երկու բաժնով՝ հանրահաշիվ և երկրաչափություն։ Երկրաչափության հետ դուք ծանոթ եք առանձին գլուխներով ձեր մաթեմատիկայի դասընթացից։ Երկրաչափության մասին մեծերից մեկն ասել է. Երկրաչափությունը դա մարդկային մտքի երբեմնի ստեղծած ամենափայլուն գանձերից է։ Դժվար է ավելի դիպուկ ասելը։ Միանչափ գեղեցիկ գիտություն, շատ օգտագործվող և շատ պիտանի։ Տեսնենք ինչի մասին է այն, և որտեղ է այն կիրառվում։ Երկրաչափության առարկան։ Երկրաչափություն բառը հունարեն թարգմանաբար նշանակում է երկիր և չափել։ Եվ ի սկզբանե է իրոք երկրաչափությունը, ես եթե գիտություն էլ չի եղել, կիրառվել է մարդկանց մոտ տարբեր տեսակի աշխատանքներ կատարելիս։ Հիմնականը շատ կիրառություն է ունեցել բուրգերի շինարարության մեջ, դուք գիտեք, հին ժամանակներում ստեղծած բուրգերը, պալատների շինարարության մեջ, տարբեր տեսակի հողատարածքների կիսելու, բաժանելու և այլ գործառույթներում։ Իսկ երբ սկսեց երկրաչափությունը ձևավորվել որպես գիտություն։ Մեր թվարկությունից առաջ 6-րդ դարում ծնվեց մի գիտնական, Թալես անունով հույն, և Թալեսի ժամանակներից սկսած երկրաչափական հասկացությունները սկսեցին սահմանվել և սկսեցին ապացուցվել։ Այնուհետև մեզ հայտնի է նաև հաջորդ հույն գիտնականը Էվկլիդեսը, ով շատ մեծ ներդրում է ունեցել երկրաչափության զարգացման մեջ, գրելով իր սկզբունքները ժողովածուն։ Հույն մաթեմատիկոս է, ում աշխատություններն են կանգնած ժամանակակից երկրաչափության հիմքում։ Նա ծնվել է Աթենքում մեր թվարկությունից առաջ 3-րդ դարում, մահվան թիվը հայտնի չէ։ Երկրաչափությունը այսօր այդպես էլ անվանում ենք՝ Էվկլիդեսյան երկրաչափություն։ Երկրաչափության առարկան։ Ինչպես ասացինք, մաթեմատիկայի ճյուղ է, որ ուսումնասիրում է մարմինների մակերևույթը, չափերը միմյանց նկատմամբ, դասավորվածությունը և տարածության հատկությունները։ Երկրաչափությունը իր հերթին բաժանվում է երկու բաժինների՝ հարթաչափության և տարածաչափության։ Հարթաչափությունը դուք ուսումնասիրելու եք հարթության վրա պատկերների հատկությունները, փոխադարձ դասավորվածությունները և մնացած այլ հատկություններ 7-րդից 9-րդ դասարաններում։ Իսկ տարածաչափությունը որոշ տարեր իհարկե ուսումնասիրելու ենք 7-րդ, 8-րդ, 9-րդ դասարաններ, բայց հիմնականում տարածաչափությունը ուսումնասիրվում է ավագ դպրոցում։ Այսքանը կշարունակենք։